մարզիկը քեզ համար պարզապես մարզիկ չէ, այլ նաև փոքր ընկեր, սան, զավակ, այդ ամեն ինչը ավելի խորն ես ապրում ու կամաս-կամաս նյարդերն էլ բարակում են։ Ինչքան էլ ուրախ, այն ամենայնիվ ուրախության հույզերն էլ հույզեր են և դրանց դիմանալ է պետք։ Ա, շատ են ասել, որ քեզ հետ միասին լացացնում ես, բայց ես լացացնելու նպատակ չունեմ, երթվում եմ։ Ես չեմ էլ ավարտել իմ սպորտային մեկնաբանի կարիերան, այսպես ասեմ։ Հարցը շատ ճիշտ է, շատ ճիշտ եք բարձրացնում այդ խնդիրը, մենք էլ գիտենք և մենք ամենևին չենք խուսափում այդ խնդրից։ Եթե չենք ուզում շատ հիվանդանոցներ կառուցել, ուրեմն պիտի մարզադահլիճներ կառուցենք։